Տիգրան Գագիկի Բալեանն եմ, ներկայացնում եմ Կոնտա կարատեդոյի և քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան, մարզիչս է ֆեդերացիայի նախագահ Գևոր Քելեշյանը, մարզում եմ 2000 թվականից, ունեմ բազմաթիվ մենամարտեր, որոնցում հաղթող եմ ճանաչվել, 2008 թվականին Բաղչիսարայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը գրավել եմ առաջին տեղը, 21 տարեկան եմ, 62 կիլոգրամ, պատրաստվում եմ մենամարտել Arm Fighting Federation-ում, հուլիսի 15-ին կայանալիք մրցուներին, որը տեղի ունենալու Սևանում, Մայամի լողափում, հակառակորդից ցանկանում եմ միայն հաղթանակ, բայց հիշեցնեմ, որ ես գտնվում եմ լավ մարզավիճակում, այսքանը շնորհակալություն նաև Arm Fighting Federation-ից և ֆեդերացիայի նախագահ Հայկ Ուկասյանից։Ես Աչի Կաղոտիսյանս, մարզվում եմ Arm Fighting Federation-ում, ներկապային գտնում լավ մարզավիճակում, իմ մարզիչն է Հայկ Ուկասյանը, տրամադրված եմ մարտական, ես 62 կիլոգրամ եմ, պատրաստվում եմ մենամարտել Արմեսի 6-ում, նաև մասնակցել եմ Արմեսի 5-ում, որում հաղթել եմ, հակառակորդս չգիտեմ նա ինձ իմ մասին ինչ ասե, բայց ես կցանկանայի, որ այդ մենամարտում թող ճանաչվի լավագույնը։ Շնորհակալություն եմ հայտնում Arm Fighting Federation-ի նախագահին Հայկ Ուկասյանի, որ այսպիսի միջոցը հնարավորություն է ձեռք բերել, որ մենք մասնակցենք այս մրցաշարերին։ Ինչպես բոլորը, այնպես էլ ես Արմևսի 6-րդ մրցաշարին տրամադրված եմ, մարտական եմ տրամադրված, ներկայացնում եմ Կոնտա կարատեդոյի և քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան, մարզիկիս ասել եմ ու երկրորդ անգամ եմ ասում, ցանկանում եմ հաղթանակ, բայց հիշեցնեմ նրան և բոլորը հանդիսատեսին և մարզիկներին, որ գտնվում եմ ես հոյակապ մարզավիճակում։ Ես Աչի Կաղոտիսյանս, մարզվում եմ Arm Fighting Federation-ում, իմ մարզիչն է Հայկ Ուկասյանը, դրա հետ մեկտեղ մարզվում եմ հունարամյանական ըմբշամարտ, մենամարտին պատրաստված եմ մարտական, իսկ հակառակորդից կցանկանայի, որ այդ մենամարտում թող լավագույնը հաղթի, իսկ 62 կիլոգրամ քաշարանով միշտ ցկտում եմ, որ լինեմ համար առաջինը։ Կապույտ անկյունում է գտնվում Տիգրան Բալեյանը, 21 տարեկան, 62 կիլոգրամ, քիքբոքսինգի Հայաստանի բազմակի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, ներկայացնում է Կոնտակ կարատեի և քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան, Տիգրան Բալեյան։ Կարմիր անկյունում է գտնվում Վաչի Կավետիսյանը, անցկացրել է 1 մենամարտ, ունի 1 հաղթանակ, 21 տարեկան, 62 կիլոգրամ, ներկայացնում է պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ն, Վաչիկ Ավետիսյան։ Yeah.
Հանանոցի խեղտող հնարքով այս մենամարտում հաղթողը ճանաչվում Վաչիկ Ավետիսյանը! Իսկ պարգևատրեն տղաներին բնականաբար առաջնահերթ հաղթողին Մայմի հանգստյան ոտի տնօրեն Արամ Ավայանը Եվ նրա այդ մեկտեղ Unfighting Federation-ի նախագահ Հայկ Ղուկասյանը մեր շնորհավորանքները հաղթողին և թեկուս պարտվողին։ Ձեր ծափարձները երկուսին էլ։ Մեր շնորհավորանքները Շնորհավորություն ես ունեմ հարց, կարող եմ, առաջներդ, եթե կարող եմ պարտվողին, հա? Նախ քո խոսքը, ինչպես ես քեզ զգում? Նախ ասեմ, որ ինձ առաջողները գիտեն, որ կիկբոքս ասենք, թե ոնց եմ աշխատում, ինչ հնարավորությունների տերեմ, ես ուզեցի փորձեմ ոչ թե 4 անկյունում, այլ 8 անկյունում իմ հնարավորությունները, Ես գացի, որ ամեն մի մարզիկ ունի իր ռինգը և իրա ռինգի հարկան պետք կա լինի, ամոթ էլ կլինե, որ ես հաղթեի, որովհետև սա իրա ռինգն է, շնորհավորում եմ, լիաթոք ձևով, մաքուր սրտով շնորհավորում եմ, հալալա։ Ապրես, շատ ապրես, քո խոսքը։ Շնորհակալություն եմ հակարակորդի, այդ ջեմ վերաբերում ցույց տվեցինք, և ցանկանում կյանքում ոչ թե միայն սպորտում, կյանքում ունեն հաջողությունը, ինչ-որ նախքան ապագան գալ ինքը մտածում է և ուզում է դրանք կատարվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ծափահարձները երկուսին, երկուսի տեր շնորհավորում եմ և հարգանքները։